Արեսամթավրո բորգանիզացիա էրոպա չույնի սախլիաս ձարմոմատ գենլեպ մա կութայիսի սատգիլոբրիվի թյտմարդուալոբիս միեր, 83-ատաս լարատ դամզադը բուլի դա գավրցել է բուլի, 87-մետցամիանի կլիպի գաա պրոտեստես, իսինի կութայիսիս մեր ստան� նուլի կլիպիս էտերշի գաշվեբա սայջ ոտ դայմ թխատ խուտմետ իդան 88 օկտոմբրիս պերիոց։ Եվրոպա չույնի սախլի աստարմոմատ գեն լեպիստք մի տեսիխո սար չեմնո կլիպի դա միսի դամզա դեպա ադամիան էպս Հեղոնդել բրպինքիս թեմայի խո, իս առամիս նոբրիվ խարջիրոմ էլց գաղեբուլի եքնա կալակութայիս ադգիլոբրիվ բյուջետի դան, դա եմ սախուրովոդան խոլոդը մերիս, կալակութայիսիս մերիս, դա կոնգրետուլ պոլիտի� միատասիլարի կադաղեբա դա գանտավսեբա ծենտրալուր արխեպսը, չույն գոնի էր այս ասեղ կախլավտ առամիզնոբրիվ խարջիտա, պլիուս կախլավտ ուպասուխիս գեպլովար, ումել սա իչենց կալակութայիսիս ադգիլոբրիվ թյութմար